Ողջույն։ Հայաստանում գրելով թանկանում է ամեն բան, սկսած Միրգ Բանջարեղենից մինչև Դեղորայք։ Այսօր Արմլուրը հարցում իրականացնեց քաղաքում, պարզելու թե հատկապես ինչն է թանկացել։ Ազը ջան չէ։ Չեմ նկատում։ Հա, Միրգ Բանջարեղենը հա թանկացել։ Չէ։ Առասեք ինչ որ գնումների մեջ որևէ բան չի մնացել։ Այո։ Ամեն ինչից էլ օգտվում եմ, բայց լա այս մի շաբաթ վամեջ թանկացումներ չեմ նկատել, այլ լա իջեցում եմ նկատել ձեթի առումով, որ մի 700-800 դրամ էր, հիմա դարձել է մի լիտրանոց ձեթը 560 կամ 650 դրամ։ Երեխաներս եմ բերում, ուղղակի այսօր դուրս եկա այնտեղից մի քառա, բայց ոչինչ, այսօր ոնց որ էժանացել էր։ Իսկ Դեղորայք չի։ Դեղորայքը շատ թանկ է։ Այ երեք թոշակը ստացել եմ, 8000 ռուբլի տվել եմ մենակ դեղերի։ Դեղերը ամեն ինչ թանկացել է։ Հիմա իմ շաքարի դեղը թանկացել է, հատիկը 450 դրամ է դառը։ Ինչքանի փոխարեն։ Հե՞։ Ինչքանի փոխարեն։ Մի հատ Էվա 180 դրամ էր, հիմա չեմ կարամ առնեմ։ Չէ, ո՞ թանկացել է, չեմ կարամ առնեմ։ Իսկ մի թանկարեղենի ծոխ։ Հա։ 200 դրամ, 300 դրամ, 400 դրամ սոխերը, կանաչիները։ Չէ, էժան էր, 100 դրամ էր, հիմա 300 դրամ է դառել։ Թանկացում կա, բայց իմ վրա չի ազդում, էլի, մեզ վրա։ Ինչ է օրինակ նկատում թանկացում, հատկապես ինչ է։ Օրինակ էժանացում էլ կա։ Օրինակ այս լամպոչկաները 2 տարի առաջ 2500 էր, հիմա 1180 է։ Իսկ ինչն է թանկացել, որ ասենք թանկացում էլ կա։ Սնունդն է մի քիչ թանկացել, այդ էլ է։ Մսեղն է, բան։ Դեղորայքից օգտվում եք, դեղորայքը։ Դեղորայքը, հա։ Օգտվում եմ, ոնց։ Թանկացել է, թե ինչ։ Թանկացել է, շատ։ Մոտավորապես 30% թանկացել է։ Որոշակի նկատում եմ, հա։ Եվ մթերքի, եւ օգտագործման ապրանքներ, տարաների, խոհանոցային ապրանքների բավականին շատ թանկացում է։ Դեղորայքի մեջ առավել եւս դեղեր կա, որ 3 անգամ թանկացել է։ Մենք որ ինչ ճնշման դեղեր կա, որ ժամանակին 1000 դրամ էր, հիմա 3100։ Նայած դեղատուն կարող ավելի թանկ է լինի։ Այսինքն 3 անգամ միջինը, որ գցենք 1-ը 3, 1-ը 2, 1-ը 1, գումարենք, բաժանենք 3-ի, համար դուրս է գալիս 2 անգամ։ Իսկ մի բանջարեղեն ունի։ Միրգ բանջարեղենը, ասենք, նայած խանութում, որ սուպերմարկետներում բավականին թանկ է, չի իջնում, գները դեռ չեն իջնում, բայց ասենք շուկայի հետ համատակ, բաց ավելի մեծ շուկաների, բանջարեղենի խանութների, մի փոքր էժան է սուպերմարկետները թանկ են, բայց ընդհանուր առմամբ միջինը թանկ է։